դեմ ասի պատգամափորները, երջանի կյանքի ձեր գերեզմանափորները, ուրեմն ընտրեք ապագայի ձեր դեպուտատին, մենք ենք ձեր ջուրը, չորանապատի, մենք ենք ձեր ցախկող կանաչ ու ազիսը, մենք ենք ձեր ջասը, օպերան ու ռավիզը, մենք գիտենք որ նա սիրուն իսկ որ է քեշ, ով ասարի եղնիկ կոպրեգովեշ, ես ձեն երկի ջանցալ երկում, կրկրաստելու սաղոր հարստիկա երկում, գեղց ինտելիգենտ էլ ռապիզի գրվում, օբեկտում հարբաս թաթաթուր դապարում, շուրջը տան վերջ, Եվրոպայի վկաներ, Ամերիկա ռուսամետ դեգեներատներ, շաուրմա խեղտող վատոթելոներ, նարգիլեի գարճով թանկ սրճարաններ, ցելեբուզի ձայնով քննադատեր հայկական ու ճարված դեպքով մտավոր ամտական, բիզնեսմենը վանկասարքում տերտերը բիզնես անում, նախարարը դուրը կանչում, թեման եք փոխում, հնդկական սերիալներն էկրանից թափում, մեր ու ման ու դիվանի հուզված արտասվում, բաուրա հյուկերը փոխում այ բուբենը, եկեք լսենք մեր նոր այ բուբենը, ակլը ճկը դահը կը հայդը հկը բհը կը Եակը ետմը եվրազես, այն հժկը ու կոնգրես, հմկը կշաբդաբդա շինքներ, հակ, օեք, ելքով շոր, դատի, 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 դեպուտատի, չունենք կատու, չունենք կոլմո, չեն բուգատի, եթախից նորդախրությունը կեզ պատի, արի մեզ մոտ նայի շոր, դեպուտատի, Շարգոնում կորելը հայերենը, ճայների մոտ պիկա կեղծ անգլերենը, Չարջեր, տրավիկ, շոպինգ, լիվթինգ, ստայլինգ, ռեստայլինգ, բոտեքս կամ լիվթինգ, Սորի խմաց եմ, գրեսի եմ, բիզի եմ, զանգում եմ հարսիս, մեկա բիլա բիզիա, զանգում եմ պեսայիս, մոտելում բիզիա, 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 Խորովածը դարելա խորոված պարտի, խաշը խաշ պարտի կամ մոժոշ պարտի, գնացի պարտի, ունեցա որդի, անուն է Գիգոս, 24%, բանկի տակ ճռած թողեց գնաց լոս, վայ Գիգոս ջան, վայ բեր չունես, զանգի ծրի խոսանք, այ Գիգոս բալես, երբ պիտի կանչես ու մոտդ պահես, դպրոցում բացի այն շող պատմությունը, մտցրեք նաև արգային պատմությունը, ջահել տղեն պապու երկար թրաշով, կյանքը մաշում ա քենդի գրաշով, շուկայում գրկեր, գրախանութ ու բրկեր, Սիլիկոնը տատուալ բալթայ աղջիկներ, ֆեխուասի մեզին չակատարվում, ճայլությունը հերթով խումարին ահակնում, երեք պեմեկ եսոր պերկու, հին հեռախոսը դարնում ավերկու, բայց հետո պերկու մի հատև պեմեք, ծամբանալիները եկեք ու տարեք, ով էլ փող ունի, հող չունի, չգիտի ինչ անի, վերջում դարնում ա ավականի, ավանդույթ գիտելի գցել են գետին, հասկովի տկում ենք սելֆի պետին, դատի, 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 դեպուտատի, Դատի, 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 դեպուտատի, չունենք կատու, չունենք որմո, չեն բուգատի, եթախից նոր դախրությունը կեզ պատի, արի մեզ մոտ նայի շոր, դեպուտատի, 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 Հայերն աշխատում են չմնան ամոթով, դերը համար ամեն ինչ անում ենք ծանոթով, ծանոթ բժիշկ, ծանոթ խադապի, ծանոթից է կարում է ժան սանտապի, կարա ծանոթ ալա, ծանոթ դասատու, դաժե հոտկաշելու համար ծանոթ կատու, տղամարդի թաքուն լևի գնալիս, փոխանակ պաշպանվեն ծանոթ է մանգալիս, ծանոթով ծնվում են, ծանոթով թաղում են, կամուստանալուց առաջ ծանընդհատ կարում են, ծանոթով ծանոթից ծանոթ են ճարում, անվճար ընդունվելու համար վճարում, պարտքի տակ պսած կես պարտ ենք դառնում, բայց ուսանող բալի համար iPhone ենք առնում, խոպանում, հոպանում, ինչ ասես անում, ամեն ինչ երեխեքի համար ենք անում, Արադը լավն ենք էլի, լավերից լավը, ով որ չի ուզում հայերի լավը, Ադրբեջանը սահմանից անում ա իլհամը, բուրը վերցրած պահում ա Թուրքիայի դամը, բայց իշխանեն դուք արդեք ձեր բրտում